Արեք ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տահավարում հյուրն կանենք հայտնի էքստրասենս Բուսաբույժ Կարեն Ափոյանին։ Բարև ձեզ, պարոն Ափոյան, շնորհակալ ենք ժամանակ տրամադրելու եւ մեր տահավարում հյուրն կանելու համար։ Բարև ձեզ, շնորհակալություն հյուրերի համար։ Պարոն Ափոյան, 2021 թվականը մոտենում է ավարտին եւ հայ ժողովուրդը կրկին կանգնած է մի շարք մարտահրավերների առաջ։ Բոլորը փորձում են, այսպես ասած, փրկել երկիրը, ինչ որ ազգի փրկիչներ են հայտնվում, բայց որևէ մեկը կոնկրետ լուծման բանալի չի տալիս։ Ի վերջո ինչ է սպասվում հայ ժողովրդին 2022 թվականը գալիք, ինչ նոր մարտահրավերների առաջ է կանգնեցնելու հայ ժողովրդին եւ կարողանալու է արդյոք հայ ժողովուրդը դիմագրավել այդ մարտահրավերներին եւ մնալ հայ։ Այո, իրականում շատ բարդ հարց է, շատ ծավալուն, այսինքն ոչ թե հարց է, խնդիր է, որը տարիներով մեզ ուղեկցում է։ Ցավոք մենք չենք ուզում հասկանալ, թե ոնց կարող ենք դուրս գալ այս վիճակից։ Այսինքն, երբ որ չկա ներքին անհանդուրժողականություն, հանդուրժողականություն չկա, մենք չունենք միասնական ծրագիր, բազմիցս խոսվել այդ մասին, ու այստեղ շատ է մարդկանց մեջ նյութապաշտությունը, ատելությունը, չարությունը, ու ցավոք ուզում եմ նշել, որ իրականում մեր վրա կոնկրետ ոնց որ տարբեր ուժերի կողմից ազդում են զուտ, ոչ միայն այսինքն քաղաքական առումով զուտ, միայն ոչ տարբեր առումներով, այլ կոնկրետ կարելի ասել նոր տեխնոլոգիաներով, որ մարդկանց գիտակցությունը սահմանափակեն, որ իրենք ոնց որ ինքնուրույն չդառնան։ Դրա հիմքերը շատ խորն են, էլի, շատ, որովհետև նաև նույն պրոցեսը գնում է համաշխարհային մակարդակով, բայց Հայաստանի վրա այդ կենտրոնացումը կա, նաև թե օդից են մեզ թունավորում, թե հատուկ ռադիոալիքների միջոցով, շատ մասնագետներ խոսում են, բայց որևէ մեկը լուրջ չի վերաբերվում, նաև արդեն ուզում են Հայաստանում 5G ցանց դնել, այսինքն գյուղատնտեսության, մարդկանց առողջության, ամեն ինչի վրա կտրուկ վատանում, այսինքն մենք որպես այդպիսին 5G-ի կարիք չունենք։ Մեզ պետք չի այդ 4G-ն էլ շատ։ Դրա համար, այսինքն ներքին տակևանց, այսպես ասած, ծրագրեր կան, որ վաղուց աշխատում են ու քանդում են։ Հիմա այդ պրոցեսը դեռ շարունակվում է, ցավոք մեր ժողովուրդը ոնց որ թմբիրի մեջ է, չի դիտակցում, փոխանակ խնդիրը տեսնենք եւ միասնական լինենք, այս ամեն ինչը պետք է իրականում մեզ դարձնել միասնական, բայց չդարձրեց ու գնալով խնդիրները չեն վերանալու, այսինքն տարին փոխվելով շատ բան չի փոխվում, մարտահրավերները չեն փոխվում, այսինքն նոր տարին գալով մենք լավ բան պետք է այդ կանչակ ընկալենք, որովհետև մենք մեր դասը, մեր խնդիրները չենք հասկացել եւ շարունակվելու է։ Այսինքն այստեղ ամենաառաջինը, երբ որ չեղավ համախմբվածություն, մենք էլի ավելի թե տարածքների առումով կորուստ ենք ունենալու, թե նոր զոհեր ենք ունենալու, որովհետև մենք արդեն պետք է հասկացած լինենք, որ թշնամին նենգ է, թշնամին դաժան է, ու մենք ամեն օր դրան ականատես ենք լինում, իսկ ես ասել էի, որ տարածաշրջանում 4-5 տարի դեռ խաղաղություն չի լինի, ու իրականում ցավոք այդպես է գնում, անկախ նրանից, թե ինչ պայմանագիր են ստորագրում, ով ու մետ ինչ անում, նաև նշել էի Թուրքիայի հետ կապված, որ մասնատվելու է ծրագիրը սկսված է, դա իմ ցանկությունը չի, իմ ուզելով չի, դա տիեզերքի օրինաչափությունն է, այսինքն երկիր մոլորակը մակրվում է, մակրման պրոցեսը ու գնում է, այսպես ասած, ինքնամակրման, նաև այդ ինքնամակրումը վերաբերվում է մեզ, մենք էլ ենք տուժվում դրանից, որովհետև մեր մեջ իրական մեր հավատը, հավատամքը, չգիտեմ, մեր գրոն ասեմ, մեր նախնյաց ոգիներն ասեմ, մենք հեռացել ենք մեր, ահա որ ենք հեռացել եւ ինչ որ տեղ ոտնահարում ենք,
դրա պատասխանը գալիս է մեզ ցավի տեսքով ու մինչև մենք ներսից չգիտակցենք, որ մեկը բոլորի համար է, բոլորը մեկի, այդ սկզբունքը ոչ թե ամեն մեկս մեր անձի, մեր էգոյի համար։ Բայց արդյոք կգիտակցենք, պարոն Ափոյան, որովհետև էլ սրանից ավել կռախի առաջ կանգնել, էլ ինչ պետք է լինի, որպեսզի գիտակցենք եւ համախմբենք սևեր, սպիտակներ, դիմություն, ընդդիմություն չլինի։ Համաձայն եմ, իրականում էս պատերազմը պատահական չէ, ոնց որ ստապրության կոչ էր, նաեւ մեր թույլ կողմերի, մեր բացերի հայլային էֆեկտներ, որ մենք այդ մեր մեջ այդ միֆը դրտրակեց, որ մենք ազնիվ ենք, արտար ենք, հավատքով ենք։ Իրականում ես էլի եմ ասել, էլի եմ ասում, մենք չենք պարտվել, սա պարտություն չի, սա անհամաչափ ուժերի բախում է և ոչ պրոֆեսիոնալ մոտեցում նման, ոչ լուրջ մոտեցում նման իրավիճակին, այսինքն որ թշնամին լուրջ է տրամադրված, ինքը ավելի համախմբված է, ավելի ոնց որ նպատակասլաց է այդ առումով, իր ձգտումներին ինքը ունեցավ որոշակի առավելություններ, բայց սա վերջը չի, քանի որ ես տեսնում եմ գլոբալ ավելի ամեն ինչ ապագայի հետ կապված ամբողջական, դրա համար ես վստահ ասում եմ, որ սա պարտություն չի, բայց նախքան պատերազմնել ենք մենք պարտված, այսինքն երբ որ կա երկրի ներսում ներքին խժդժություններ, սևեր, սպիտակներ կամ չգիտեմ ինչ որ կուսակցությունների մեջ հակամարտություններ, դա արդեն խնդիր է, նաև ես մի բանից եմ զարմանում, որ ինչ վերաբերվում է երկրի ղեկավարմանը, երկրի շահերից փխող, թե ներքին, թե միջազգային, թե արտաքին հարաբերությունների հետ կապված, ես չտեսա որևէ մի անձի, մի պաշտոնյայի, ով որ իրեն ինչ-որ բարձր պաշտոն է նշանակում, ինքը հրաժարվի, այսինքն որովհետև այդտեղ է մեր խնդիրը, այսինքն լուրջ չեն մոտենում, չկա պրոֆեսիոնալիզմ, չի ասում, թե ես կներեք, ես չեմ կարա, այդ ինձ համար բարձր պաշտոն է, կամ ես հասու չեմ դրան, իմ մասնագիտական գիտելիքները փորձը թույլ չի տալի, միանգամից, այսինքն այստեղ դեռ մենք շարունակվում է, այստեղ չի եղել, այսպես ասած, հեղափոխություն, չի եղել իրականում, դա օրինակ ինձ եկել է այդ ծրագիրը, որ մեր իսկական զարթոնքը, հեղափոխությունը, որպես այդպիսին պետք է լներ 21 թվականին, այս տարի պետք է լներ, բայց քանի որ այդ չձևավորվեց, չդարձավ, այսինքն այդ կայծը չդարձավ մաքրություն, մենք չկարողացանք այդ պահել բոլորով, այս բոլորիս խնդիրն է, հիմա ինչ որ անձերի մեղադրել, այդ մի տեսակ շատ ճիշտ չի էլի, այսինքն մենք պետք է մեր իրավունքները պահենք, որպեսզի կարողանանք խուսափել նման հետևանքներից, մենք բոլորով մեղավոր ենք, այսինքն իսկ հիմա… Բայց օրինակ շարքային քաղաքացին, ես, դու կամ մնացածը ինչով ա մեղավոր, երբ որ գնաց 2021 թվականին ընդդիմության հետևից, գնաց ու փորձեց ինչ-որ կերպ ազգը զարթնեցնել, բայց մենք տեսանք, որ ընդդիմությունը գնաց և… Դիմություն, այդ հասկացություններ, այդ սիստեմները պետք է վերացնել մեր գիտակցությունից, այստեղ գոյություն պետք է ունենա։ Նկատի ունեմ, համախմբում չեղավ։ Համախմբումը կուսակցությունների շուրջ անհնար է, որտեվ կուսակցությունների ներսում միշտ կան ամբիցիաներ, կան ամբիցիաներ, եւ այդ ամբիցիաները չեն թողում, այդ ընդդիմությունը, այդ ձևական բնույթը բոլոր երկրներում է, մեծ մասամբ ընդդիմությունը ձևական բնույթ է, ոնց որ այստեղ։ Հիմա այստեղ պետք է ազգային գաղապարախոսության շուրջ հավաքվել, ցավոք այդ մեր անհատների խնդիրը նրանում է, որ մենք մինչև հասկանալ, ընդունել, միավորվել ենք, քար ենք շպրտում դիմացինի վրա, չենք ուզում ոնց որ ասած դիմացինին հարգել, գնահատել կամ լսել մինչև վերջ եւ հասկանալ, այսինքն զոհաբերել որոշակի բաներ հանուն ընդհանուր գաղապարի, որտեղ մեր ամբիցիաները բոլորիս այնքան շատ են, որ թույլ չեն տալ այդ համախմբումը, դա մեր ազգի գլխավոր խնդիրն է, ես վաղուց ասել եմ, այսինքն իդեալական պոտենցիաներ ունենք, անհատներ ունենք, բայց համախմբում տեղի չի ունենում,
դրա դա բոլորիս խնդիրն է, որովհետև երկիրը, մեր ապագան, մեր տարածքները մինչև հիմա դեռ ռիսկի տակ են ու ավելի մեծ ռիսկի տակ, որովհետև դա ծեր ասած շատ հզոր ուժեր պլանավորված է, որ մեզ սեղմեն, փոքրացնեն, դառնանք մի չգիտեմ ինչ որ համայնք, սենց ասեմ, էլի, այդ դա ծրագիրն է։ Հիմա ինչքանով կիրականանա դա, կախված է մեզանից, այդքան քաղաքական ուժերից չի կախված, այսինքն մեր կամքը կարող է ազդել քաղաքական միջազգային կամ տարածաշրջանային որոշումների վրա։ Բայց որ մենք ներսից չունենք այդ քաղաքական կամ քաղաքացիական կամքը, իրավունքի մեր ճիշտ պահանջատերը չենք, դրա հետևանքով մենք ունենում ենք կորուստներ ու ունենալու ենք ցավոք։ Պարոն Ափյան, տեսեք, լուրջ քաղաքական գործիչները, ռազմական փորձագետներ կանխատեսում են, որ միջև տարեվերջ Սյունիքում և Տավուշի հատվածներում կրկին լուրջ բախումներ են տեղի ունենալու, այն ինչ զգացողություններ, կանխատեսումներ ունեք դուք որպես մասնագետ, արդյոք կրկին բախման ենք գնալու։ Լուրջ ինչ-որ պատերազմական վտանգ ես պահին չեմ տեսնում մոտ ապագայում, բայց այդ վտանգը կացինի պես կախված է մեր գլխին, ամեն օր, ամեն վարկյան, էլ եմ ասել, չի վերացել ու չի է վերանալու, քանի, ձեր ասած, թշնամին ինքը իր վաղի մի նպատակներին չի ասել, որ մեզ բնաջնջի, ինքը չի հանգստանալու։ Հիմա մենք ինչքանով կգիտակցենք այդ վտանգը, մենք դուրս կգանք մեր անձնական, չգիտեմ, եսասիրական նկարտումներից և կլցվենք հայրենիքի կառուցման գործին։ Իսկեն կարծես պարոն Ափյան, Սյունիքի հատվածում թշնամին կամաց-կամաց փորձում է իրականություն դարձնել իր վաղեմի երազանքը, տիրանալ Զանգեզուրին, որովհետև մենք գիտենք ակնհայտ փաստ է, որ Սյունիքի մի քանի հատվածներից արդեն թշնամին մխրճվել է և բավականին լավ դիրքավորվել է թե մաքսակետերի տեղադրման առումով, թե դիրքային առավելությունների առումով։ Եվ հարցս ձեզ հետևյալն է, արդյոք թշնամուն կհաջողվի, այ եթե ձեր նախանշած համախմբումը մենք չիրականացնենք, արդյոք թշնամուն կհաջողվի տիրանալ նաև Զանգեզուրին։ Իրականում այո, մեծ հաշվով կարող է ու ինքը ամեն ինչ անելու է, որ հասնի։ Իսկեն կարող է ժամանակավոր հասնի, կարող է ինչ-որ պայմանական ձևաչափով հասնի կամ ինչ-որ պայմանավորվածության խաղաղության կամ ամեն ինչ, բայց թշնամին մնում է թշնամի։ Այսինքն այդ իրենց հիմնականում այդքան այդ միջանցքը պետք չի, ինչքան որ Հայաստանը մասնատելու խնդիրն է, իրենց այդ ճանապարհը, հա, կարող որպես ճանապարհ պետք լինի, բայց այդքան անհրաժեշտ չի, որքան որ Հայաստանը այդ ողնաշարը կոտրելը և հեռահար նպատակն է, ես էլ եմ ասում, ասել եմ, էլ եմ ասում, քանի որ համաշխարհային առումով էներգետիկ ռեսուրսների պակաս կա կամ չգիտեմ ճգնաժամ կա, այդտեղ խոսքը վերաբերվում է Սյունիքի մարզում և Վայոցձորում ուրանի մեծ պաշարների մասին, կրիվը ուրանի համար է գնում, հեռահար նպատակը ուրանն է, Հայաստանը դարձնել այսպես ասած պոլիգոն, հա, և ոչինչ չասնել, իրենք չեն հասնելու իրենց վերջնական նպատակին, անկախ իրենց նկարտումներից, քայլերից չեն հասնելու, ճիշտ է, դրանից մենք շատ կտուժենք, դեռ շատ կորուստներ էլ ենք ունենալու, բայց հիմա տեզերական մասշտաբով աշխատանք է գնում, որ փրկվի այդ ամեն ինչ, այդ հանցավոր ծրագրերը խախտվեն, դրա համար այսինքն Թուրքիայում սկսվեց ներքին հակաիշխանական ցույցերը և այ արժեզրկում, այսինքն ինքը պետք է ստանա այն պատասխանը, ինչ որ մեզ տվել է, հիմա հակադարձ գնում է դարերով, որ եկել է և ստանալու է,
իրականում ժամկետներ չեմ նշի, բայց արդեն որ պրոցեսի մեջ եմ, մենք շատ բաներական արդես կլնենք, բայց դրանից պետք չի ուրախանալ, պետք է ուղղակի ստապ լինել, այսինքն մենք ինչ ենք անում, որ մենք ուժեղ լինենք, մենք փրկվենք, ոչ թե սպասենք թշնամու կործանմանը, որովհետև մենք էլ ենք կործանվելու, ուղղակի զուտ այս ամբողջ կծիկը քանդվելու է, երբ որ Ռուսաստանում լինի իրական հեղափոխություն։ Այսինքն նախկին այս կան ժամանակ Ռուսաստանն էլ է հիմա գտնվում էներգետիկ ծանր զոնայի մեջ, ոչ թե ռուս ազգը, այլ հիմնական իրենց ղեկավարող ուժերը, իրենք ոնց որ բացական էներգիաների շնորհիվ, որ համաձայնության գալով, ոչ իրեն մեր թշնամի պետությունների հետ, ոնց որ ասած, ճնշում են մեր վրա։ Կամ այստեղ շատ շահերի բախում է տեղ ունենում, թե ով կշահի դրանից, ոչ ոք չգիտի։ Ուղղակի հիմնական տարածաշրջանի խաղաղությունն ու անվտանգությունը նաև ի նպաստ Հայաստանի է լինելու է իրական հեղափոխություն Ռուսաստանում, որը շատ հեռու չի ընկա, շատ հանկարծակի է սկսվելու, շատ մեծ թափ է հավաքելու, և այդ բերելու է իրական ոնց որ ուժերի հավասարաբաշխման, և նաև այստեղ մի կարևոր բան էլ կա, որ հիմա համաշխարհային մակարդակով գնում է մուսուլմանականացման, աշխարհի մուսուլմանականացման գաղտնի ծրագիր կամ բացահայտ։ Հիմա դա տիեզերքի բարձրագույն ուժերը չեն թողում, այսինքն կա, այսպես ասած, հակազդում, ուղղակի նաև դրա հակակշիռն է մեր արիական գենը։ Այսինքն մենք պետք է գիտակցենք, քանի որ մենք արիական գենի կրողն ենք, մենք պետք է մաքրենք մեր արիական գիտակցությունը, արժեքները, գենը, որպեսզի մեր շուրջ համախմբենք արիական ռասան, որովհետև ապագայում աշխարհի, այսպես ասած, ծաղկումը, վերամիավորվումը դեպի բարին լինելու է արիական ռասայի շնորհիվ։ Արիական ռասաները մենք գիտենք, նաև մեր հարևան պարսիկներն են, մենք ենք, արաբների մեջ էլ շատ կան, նաև շատ փոքր ազգեր կան, որ իրենց մեջ գրում են արիական, այդ գենը արթնանալու է, որովհետև արդեն արթնացել է, ուղղակի դեռ մագնիտը քիչ-քիչ պետք է հավաքվի իրար մեջ։ Իսկ այսպես ասած, հիմնական լինելու է շատ հզոր մեծ համաշխարհային պատերազմ, որը անվանվելու է բարի և չարու պատերազմ։ Այդտեղ ազգերը, այդտեղ շահերը մի քիչ տարբեր են լինելու, այսինքն կոնկրետ բարի երկիր մոլորակի վրա վերջնականապես այդ պատերազմով որոշվելու է չարի հեռացումը։ Դա շատ մոտ ապագա չի, բայց կարելի ասել մենք գականատես կլինենք դրան։ Դրանից հետո նոր ոնց որ ամբողջ մոլորակը, մարդկությունը, նաև մեր հայ ազգը, որպես իրեն ապագայում տրված է դառնալու գերտերություն։ Հիմա մենք այդ ծրագրերը տիեզերական մասշտաբով ունենք, մեր համար նախատեսված, թե մենք ինչքան կարտարացնենք հասնելու դրան, դա կախված է հենց այսօր մեզանից, թե ինչքանով մենք կարողանանք այդ արիական ոգին արթնացնել մեր մեջ և գնահատել և ոնց ասեմ, մաքրվել։ Իսկ պարոն Ափոյան, ի վերջո Արցախը այդ ծրագրում մնալու է մեզ Հայաստանի տարածքում, թե ի վերջո հասնելու է Ադրբեջանին, որովհետև կարծես թե արկա իրավիճակը, արկա գործընթացները, որևէ լավատեսություն չեն ներշնչում Արցախի հարցը։ Ես չեմ ուզում քաղաքական կամ չգիտեմ ով ինչ ասում, կարող է ժամանակավոր իրենց լինի, բայց Արցախը մեր հայկական հողն է, զուտ իր էներգետիկայով, ես դա տեսել եմ, կպած է մեզ, ոչ ոք չի կարա պոկի, մենակ թշնամին կարա այդ հանջրպետը դնի մարդկանց մեջ, իրեմ կամ գաղապարների մեջ, արցախցի հայաստանցի, չկա ինք ամբողջական Հայաստանի մի մասնում, ու նաև շատ տարածքներ,
Եվ իրականում Արցախը ոնց որ կրվախնձոր է, որտեղ ինքը շատ ուժեղ այդ էներգետիկ մագնիտնի դաշտ ունի, որ այսպես ասած գրավում է շատերին, բայց վաղթուշ ինքը հայկական լինելու այդ հաստատ։ Պարոն Ափոյան, նաև վերջին, հա, մի քանի տարվա ընթացքում, մասնավորապես վերջին 2 տարվա ընթացքում ոչ միայն հայ ազգը, այլև ամբողջ աշխարհը բախվում է ինչ-որ հիվանդությունների, վիրուսների հետ, հա, օրինակ նոր COVID-ին ավելացավ նոր Omicron շտամը, որը ասում են ավելի դաժան շտամ է, ավելի արագ է տարածվում, հա, Delta շտամից էլ ավելի դաժան է։ Եվ այս առումով այդ վիրուսները ևս ինչ-որ ծրագրի, ինչ-որ մի դրույթ են իրենցից պարունակում։ Մենք պետք է զուտ մետաֆիզիկորեն հասկանանք, որ ցանկացած վիրուս ինքը հիմնականում սիրո էներգիայի պակասից է, որտեղ որ կա սիրո էներգիայի պակաս, կամ կա ատելություն, չարություն, բացական էներգիա, այդտեղ վիրուսը տարբեր բնույթի, տարբեր տեսակների վիրուսներ բազմանում են ու տարածվում են ու դառնում են մահացո։ Մենք մինչև չգիտակցենք, որ դա սիրո պակասից է, վիրուսները չեն անհետանա։ Հիմա ես շատ կարևոր բան եմ ասեմ, որ թե վիրուսների առումով, թե տարբեր հիվանդությունների, թե նաև մարդկային մեր ազգի գիտակցության արտնացման հետ կապված, որը մենք նախադեպ ունեցել ենք Սարդարապատում, պատական չի այդ ամենը, մենք պետք է զուտ միստիկ առումով հասկանանք, որ մեր երկիրելի կանգնած էր ծանր պարտության կործանման առաջ, և այդտեղ մեր ժողովրդի ոգին արթնացրեցին հոգևորականները, հնչեցնելով մեր արացյան դաշտավայրի բոլոր եկեղեցիների զանգերը։ Իրականում զանգի նշանակությունը այն է, որ ինքնատարության մեջ մաքրում է բոլոր վիրուսային հիվանդությունը։ Այսինքն մենք եթե տան ունենանք թեկուզ փոքր զանգ և օրվա մեջ մի որոշ ժամանակ այդ հնչեցնենք, մենք կապավագրենք, կմաքրենք տարածքը վիրուսներից, ինչքան մեծ լինի այդ զանգի ամպլիտուդան, այսպես ասած, իր ռեզոնանսը շատ լինի, այնքան ինքը ավելի շատ տարածքներ է մաքրում, դուբ կիլոմետրեր։ Հիմա նաև դա նպաստում է մեր ծրված էներգիայի, մեր խախտված համախմբման էներգիայի ձևավորմանը, միավորմանը, այդ արդեն հիմա ես, չգիտեմ, ավելի շատ հոգևորական դաշտի մարդիկ պետք է գիտակցեն, գիտակցյան գան և այսպես ասած քիչ-քիչ գործի դնեն այդ հայանպաստ զենքը, որ դա լինի ներքին արթնացում, նպաստում է, իրականում նպաստում է, որ և բացական էներգիաների ավելի մաքրվել և գիտակցյունը արտնացնել։ Հիմա ցանկալի է, որ հաճախ հնչեն եկեղեցական զանգերը, մենք էլ ունենանք մեր տանը փոքր զանգեր և ոնց որ մենք մեզ մաքրենք, ինքներս մեզ մաքրենք, ինքը ամեն առումներով թողելի իր դրական հետևանքները։ Իսկ իրականում ապագայում դեռ շատ անհայտ հիվանդություններ, ոչ միայն վիրուսային, նաև էներգետիկ առումով նոր հիվանդություններ են մոտենում մեզ, այդ կախված է երկիր մոլորակի հիվանդ վիճակից, այսինքն երկիր մոլորակի գոյությունը կախված է մարդկությունից, մարդկությունը քանի չի գիտակցում, որ ինքը այսպես ասած պարազիտի դեր է տանում և քայքայում է մոլորակը, մոլորակը տալիս է նոր խնդիրներ, նոր հիվանդություններ, որպեսզի ինքնամաքրվի։ Հսկան ես ինքն… Մահացու հիվանդություններ են, պարոն… Ոչ բոլորի համար, բայց ավելի չկանխատեսելի, որ նաև շատերի մոտ կարա լինի քայլաստեղ ուշագնացում կամ մահացում նման տիպի հիվանդություններ, մաշկային հիվանդություններ,
եւ նաեւ վիրուսային ավելի բարդ, նաեւ այնպիսի հիվանդություններ, որի պատճառը չեն կարողանալու գտնել, որովհետեւ այդ հիվանդությունները կախված են լինելու հիմնական հոգեվոր էներգիայի խախտման հետ, այսինքն մեր մեջ հոգե էներգիան սկսում է պակասել եւ այդ կրիզիսից առաջանալու են նմանատիպ բարդ հիվանդություններ։ Հիմա դա դեռ գիտությանը կամ բժշկությանը դեռ անհայտ է, որը այսինքն մինչև 50 թվականը շատ է լինելու այդպես բաներ, գնալով ավելի խորանալու։ Ամփոփելով այս աշխարհակահաղական գլոբալիստական ծրագրերը, ուզում եմ նաև մեր հետևորդները ուզում էին նաև ձեր շուրթերից լսել հետևյալ հարցի պատասխանը։ Տեսեք, շատերը խոսում են երազների մասին եւ երազների նախազգուշացման մասին, որ երազները իրենք ինքնին ինչ-որ բանի մասին նախազգուշացնում են, տարբեր աստղաբաններ, պայծառատեսներ իրենց յուրովի մեկնաբանությունն են տալիս, բայց մեր հետևորդները խնդրել են, որպիսի ձեր շուրթերով մենք բացահայտենք, թե իրականում ինչ է իրենից ենթադրում երազը եւ ինչ ազդեցություն, ինչ նշանակություն ունի այն տվյալ անհատի համար։ Այդ երազների թեման շատ խորքային է, շատ ծավալուն է։ Ես որոշակի առումով ուսումնասիրել եմ, բայց այդ անվերջ ուսումնասիրակ, այսինքն գիտական առումով կարելի իրեն ինչ-որ բացատրություն տալ, բայց հիմնականում երազները ոչ բոլոր երազներն են, որ ունեն նշանակություն, որտեղ կա ենթագիտակցությունից եկող բխող ինֆորմացիաներ, որը մեր ենթագիտակցական շերտերում ձևավորվում է տարբեր ձևերով եւ մենք դա երազ ենք անվանում։ Հիմնական մարկարիական հուշող երազները լինում են շատ տպավորիչ, շատ վառ տպավորիչ, որ արթնանալուց հետո այդ ազդեցությունը զգացվում է, դա ինչ որտեղ կարևոր նշանակություն ունեցող երազներ։ Նաեւ ժամնելը կարևոր, այսինքն այսպես ասած առավոտյան կոմ դեպի առավոտ գնացող այդ ժամի երազները, որ արթնանում են, արդեն լույսը բացվել է երազից, այդ ժամանակ իրենք արդեն ոնց որ ասած էլի սթափեցնող հուշող երազներ են, ոնց որ ինֆորմացիա կա դրա մեջ, իսկ երազները հիմնական 6 փուլով են, իրենց խորությամբ 6 փուլի է բաժանվում, որ գիտակցության տարբեր շերտերից մենք գնում ենք դեպի մեր էյություն քնի միջոցով, որտեղ ինքը կոչվում է կարճ մահ։ Երազը կարճ մահ է, երազը չէ, քունն է կարճ մահ է, որի միջոցով մենք տարբեր շերտեր ենք անցնում, ինչքան խորն ենք հասնում, այնտեղից բերում ենք խորքային ինֆորմացիա մեր ապագայի, մեր շուշ կատարվող երևույթների, որ մարկարիական երազներ հասկացություն կա, իրականում կա, բայց ամեն մարդ չի կարող ոնց որ գնա այդ խորքը եւ նույնիսկ կա գիտակից երազներ, այսինքն մարդը երազի մեջ գիտակցում է, որ դա երազ է։ Կան հատուկ պրակտիկաներ, որ մարդիկ ուսումնասիրում են, կատարում են եւ ունենում են գիտակից երազներ, դա ավելի ճիշտ է, որ ոնց որ գիտակցված կարողանում ես ինչ որ երազի մեջ ներգործություն ունենալ կամ հետ բերել այդ ինֆորմացիան դեպի ֆիզիկական աշխարհ, որովհետև շատերը հիշում են, որ երազ են տեսել, բայց ինչ են տեսել, չեն հիշում, հետո է գալիս։ Դա նրանից է, որ շատ կարևոր է, որ երբ որ մարդ ուզում է երազը չմոռանա, ինքը պետք է իրան սովորեցնի ինձ, որ երբ որ ուզում է քնից արթնանա, միակամից աչքերը չբացի։ Իսկան ուղեղ արթնացավ, աչքերը միանգամից բացում է, դկորում է, բայց որ չբացի, ինքը ամբողջությամբ ոնց որ լենտան հետ է պատտվում, ինքը տեսնում է ինչ երազներ է տեսել, ինչ նշանակություն ունի։ Երազահաններից օգտվել խորհուրդ չեմ տալի, որովհետև դա տվյալ երազահան գրողի, այսպես ստեղծողի անհատական մոդելն է, հա, որտեղ հիմնական երազները արխիոտիպիկ են, սիմվոլիկ են, այսինքն հիմա մեկի համար խնձորը կարող է ունենալ այսին սիմվոլը, մյուսի համար լրիվ հակառակ սիմվոլը։ Իսկ մահացած մարդուն տեսնել երազում էլի շատ անհատական է, չկա, որ ասում են երկար կապրի կամ չգիտեմ ինչ, կարող է դենս բան լինի, բայց հիմնականում շատ անհատական է երազների մեկնությունը։ Ասում են նաև, որ օրը շատ կարևոր նշանակություն ունի, տեսեք դուք նշեցիք ձեր խոսքում, որ ժամը նշանակություն ունի, օրը նաև, եւ մասնավորապես տարածված է, որ լույս կիրակի, հա, շաբաթ լույս կիրակի տեսած երազն է առավել
իրական եւ առավել նախազգուշացնող դուք ինչ կասեք այս առումով? Իմ կարծիքով ավելի շատ կապ ունի լուսնային փուլերը մոլորակի դասավորությունների տվյալ անձի հետ կապված, քան թե շաբաթվա օրերը։ Հասկացա՞ք, ամեն մեկին անհատական է, ես չէ, որ բոլոր լույս կիրակերպա երազները բոլոր մոտ պետք է ռեալ լինի կամ իրական լինի, էլի։ Իսկ օրը կապ ունի ընկանով, ինչ կան որ կապ ունի իր մոլորակների դասավորությունը իր ճակատագրի վրա տվյալ անձի։ Այդ կանով որը կարա կապ ունենա, բայց ստանդարտ օրեր չկան, էլի, այնպես չեմ հավատում։ Եվ ամփոփելով մեր զրույցը, պարոն Ափոյան, խոսենք Հայազգի ճակատագրի մասին։ Ի վերջո ճակատագրով ինչ է նախատեսված Հայազգի համար։ Դե ճակատագրով իրականում այնպես ասած դրական է նախատեսված, բայց մենք, դեմ ասում, շատ աշխատանք ունենք, որ ձեռք բերենք, այսինքն չկորցնենք եւ ընդլայնենք։ Եվ ավելի հզորանանք, այսինքն հետ եմ ասում, բոլոր նախադրյալները կան, եթե ճիշտ օգտագործենք։ Մեզ դրսից ոչ մի բան պետք չի, ուղղակի պետք է ներսը ճիշտ մաքրել, համախմբել, գիտակցել ու չդնել, էլի, ցավոք ես ասենց եմ ասում, մոտակա, չգիտեմ, ոմի 8-10 տարին լավ բան մի սպասեք, որտեղ մենք այդքան շուտ փոխվող չենք։ Դեռ ցավել ենք ապրելու, որ ավելի արտնանանք, թե չէ ուրիշ հնար չկա, էլի։ Իսկ երբ որ տեզերքը, բարձրագույն ուժերը տեսնում են, որ մարդը չի արտնանում, ինքը չի մաքրվում ինքնուրույն, չի գիտակցում, իրան ցնցում է պետք։ Ցավոք ցնցում է պետք։ Դա այսքան ցնցումից հետո էլ արտնացանք։ Ցավոք, եթե չէ, չենք արտնացել, հաստատ։ Այսինքն սաղմնային շերտեր արտնացել են, ես տեսնում եմ դա։ Բայց այդ տարիների ոնց որ այսքան շուտ չի լինում սաղմնային շերտեր արտնացածը։ Դե հիմա դրա համար ինչ որ մեկը հստակասի Հայաստանը կլինի, թե չի լինի, դա սխալ է, որովհետև ինքը ապագայում լինելու է, այսքան մեծ հաշվով ինքը լինելու է։ Լրիվ ուրիշ կերպ, որովհետև մենք այս ընթացքը շատ անելիքներ ունենք, շատ վայրվերումներ ունենք, շատ մարտահրավերներ ունենք, որը ցավոք դեռ շատ լուրջ բան չեն կանում դրա համար, չենք գիտակցում, էլի, այսինքն բոլոր հասարակության բոլոր շերտերում։ Պարոն Ափոյան, մեր հետևորդները հավատում են, վստահում են ձեր խոսքին, եւ այդ իսկ պատճառով կուզենայի երկու խոսքով անդրադառնալ մեր հետևորդներին, նրանց կոչ, ձեր կոչը, հորդորը որպես էքստրասենս ինչ անել, որպեսի հնարավորինս մաքսիմալ կորուստներով կարողանանք։ Այն շատ կարևոր հարց է, որ իրականում պետք է զորը աշխարհը գնում է նոր տեխնոլոգիաների դարաշրջան, եւ տեխնոկրատին երևույթները մեր կյանքում անբաժան են, այսպես ասած, սոցցանցեր, չգիտեմ, տեխնոլոգիաներ։ Ես խորդ կտայի, որ այսինքն մտնել ռեալ կյանքի մեջ, ոչ թե սոցկայքերով ապրել։ Ցավոք, ես էլ եմ օգտվում, բայց ավելի շատ գործնական կամ կապի միջոց որպես, որ շակի առումով, բայց ինչ որտեղ ստիպված։ Այսինքն դրանով պետք չի ապրել ու լուրջ ընդունել, որովհետև բացական ինֆորմացիայի ամենաարագ տարածման միջոցը դա սոցկայքերն են։ Դրական էներգիան էլ կարելի տարածել, եթե օգտվում ել ուղղակի մենակ դրական ինֆորմացիայով ու դրական բաներով, որովհետև նույնիսկ այդտեղ է երևում մեր նաև ազգի մենտալիտետը, որ երբ որ մեկը մի բան է գրում խնդրահարույց, կոմենտներում որ նայում եք, իրարեն ուտում, այն թշնամինը դենց մեկ մյուսին չի ուտում, այդտեղ երևում է մեր ազգի նկարագիրը, եթե ես փողոցում մուրացկան եմ տեսնում, դա ես եմ, այսինքն մի մասնիկն է, եթե մենք անտարբեր ենք այդ երևույթի հանդեպ, ոչ թե այդ անձի երևույթին ենք, այսինքն այդ սովորական է դարձել մեր աչքին, ուրեմն մենք վաղը մյուս օր էլի հայտնվելու ենք նմանատիպ մի վիճակում, եթե տեսնում ենք, չգիտեմ, թեկուս հոգեկան շեղված մարդ, թեկուս հանցագործ մարդու, դա արդեն մենք ենք, մեր մի մասնիկն է, դա ցավ է մեր ազգի համար, այսինքն մենք մեր ազգի ընդհանուր խնդիրները այնքան ենք անտեսել, որ շատ ենք մտել մեր անձերի մեջ ու չենք ուզում այդ խնդիրները լուծել, դրա համար
ինչ որ մեղադրել թե այս իշխանությունը եկավ, չէ, մենք մաքրվենք, հետո նոր պահանջենք, պահանջատեր լինենք, երբ որ գանք այն գիտակցության, որ պահանջատեր լինենք, այդ ժամանակ բոլոր իշխանությունները հաշվի կնստեն մեր հետ։ Իսկ մեր երկրի, չգիտեմ, մեր այսքան զոհերի, մեր ամեն ինչի բանը, գիտեք որն է, որ մենք կոպիտ ասած այն պարզ հասարակ բան եմ ասում, մեր ձայնը 5000 դրամով վաճառում ենք, դրա պատասխանն է նաև, ու մինչև այսօր շարունակվում է, մինչև այսօր, մի բացա այդ գաղտնի, չգիտեմ, ամեն մեկը թող իր խեղճի համար պատասխան տա, բայց այդ բերելու են նորանոր հանցանքներ մեր երկրի, մեր ազգի, մեր անմեղ սերունդների գլխին, որովհետև ցավոք, մեր ազգի մեղքերը, ամեն ազգ ունի իր մեղքերը, բայց նաև մեր ազգի մեղքերը, նաև մարդկության մեղքերը ցավոք մաքրվում է անմեղ արյամբ։ Հիմա ինչքան մեր շուրջ կա նմանատիպ երևույթներ, մենք պետք է գիտակցենք, որ ապագայում ենք անմեղ արյուն դիտանք, մենք պատրաստ ենք տալու, ու այդ ոչ ոք չգիտի ում արյուն է գնալու։ Ես որ գիտակցենք, մենք չենք զոհաբերի այդ անմեղ արյունները, մեր մատաղ սերունդը, մեր սխալների համար, այս մեր սխալների համար է։ Նաև այդ, ոնց ասեմ, որ մարդիկ գիտակցաբար գնում են որոշակի հանցածին քայլերի, իսկ մի չգիտակցվածը մի քիչ ավելի մեղմ է դիտարկում տիեզերքի պողոնքով, բայց գիտակցված գնալ, չգիտեմ, այսպես օգեն ծախել, դա արդեն ազգի մեջ, հետե դրա համար բոլորիս կոչեմ անում իրար սիրել, հանդուրժի, ընդունել նենց ոնց որ կա, որտև մենք ոչ մեկին չեն կարող փոխել իրենց ուզածով, իրենք պետք է գան այդ գիտակցության, բայց իրենց համար որոշակի պայմաններ դիստեղծենք, բայց նայեք, մենք դավանում ենք, այսպես ասած, քրիստոնեությունը ընդունում ենք կամ համարում ենք աշխարհում առաջինը, բայց ամենաագրեսիվ ժողովուրդը կամ ազգը հայն է, միջազգային ստատիստիկայում ասում, ուսումնասիրություններով ամենաագրեսիվը համարվում են հայերը, ցավոք, բա մենք սեր ենք քարոզում, ուր է սերը, այստեղ այսքան խոսածածի իմաստը սիրո պակասներ, այսինքն եթե կարողանանք անմնացորդը սիրո էներգիան տարածել, որը մեր մեջ հակառակն են, թշնամության էներգիան են տարածում, մենք օդենց չենք, բայց տարբեր գործիքներով, տարբեր մանիպուլյացիաներով թշնամանքը մեր մեջ տարածում են։ Շնորհակալ եմ ձեզ այնց, պարոն Ափայան, հուսամ, որ ձեր կոչ խորհրդին կհետևեն նաև մեր հետևորդները և առհասարակ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի կփորձի ինքը իր մեջ առաջին հերթին գտնել իր սխալը։